Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը։ Խիզախ։ Ինչի վրա պետք է ուշադրություն դարձնի ավելի շատ։ Ամեն ինչ։ Դե էս թանկության բաներն էս։ Հետո էս մարդկանց հավայի բռնում են։ Դրանց նկատմամբ вообще վարչապետը չի խոսում։ Ղարաբաղցիներն էլ են այնպես տանջվում, ոչ մի բան չի ուզում անել։ Այնպիսի մարդ պիտի լինի, ամեն բանից հասկանա։ Գյուղատնտեսությունից բռնած, բանակից դուրս եկած, ամեն ինչ։ Սահմանը որ իմանա ինչ բան է, որ մի մարդ չի իմանում սահման։ Նա սահման տեսած չի, որովհետև ինչ իմանա սահմանը ինչ է։ Սահմանը ոնց են պահում, ոնց են վերցնում, որ մի մարդ կռիվ տեսած չի, են չի իմանա։ Հենց նա բանակ էլ չի գնաց, որտեղ է ծառայել, ոչ միտեղ։ Բանակից խաբար էլ չունի։ Հիմա խաղաղություն է, կրակոցներ չկան սահմանին։ Ո՞վ է տեսնում խաղաղություն, ոչ մի խաղաղություն չկա։ Տեսնում ես Իրանը կռվի մեջ է, բայց մի ժողովրդի պես պայքարում են։ Իրենք հաղթելու են։ Եթե գնահատելու լինեք Փաշինյանի կառավարման 8 տարիները, ձեր կարծիքով ինչ խլեցին մեզանից այդ տարիները։ Ամեն ինչ։ Արցախից բռնած Հայաստանն էլ ա գնում հələ։ Ինչ կա այդտեղ։ Մի մարդ, որ ոչ մի բանից չի հասկանում, էդի չի կարող կառավարել և իրավունք էլ չունի կառավարել։ Ոչ մեկին տուն չունի, բան չունի։ Մենք հələ վարձ ենք տալիս։ Արցախից եք, ես ճիշտ Հա։ հասկացա։ Տեսեք, թոշակները հիմա փոքր ավելացրել են, ասում Իրանք բարձրացնում են, տների գներն էլ են բարձրացնում։ Ինչ օգուտ։ Առաջ 20 թվին տները եղալ է, ինչ տուն ուզում անի, 20 հազարից բարձր տուն չի եղել, 10 բարձր տուն չի եղել։ Հիմա տարել են 82, 100 հազար, 200 հազար։ Որտեղից տաս այդ փողը։ Իրանք պետք է մեր տների տուն տան, ոչ թե 4 միլիոն փող տան, 3 միլիոն փող տան։ Ինչ ա դառնում այդ։ Ոչ մի բան։ Տունն էլ գնում ես, ինչ տուն ա։ Պետք է մի այդքան էլ դնես, որ տուն դառնա։ Մեզ խաբում են։ Հա, բա ինչ։ Եվ եթե Փաշինյանը նորից վերարտադրի։ Հայաստան չի լինի։ Ես են գլխից ասում։ Հայաստան չի լինելու։ Թուրքանալով ա նորից։ Թուրքն է, որ եկավ, всё, մի տարից հետո քոչիր գնա, որ գնում ես գնա։ Սկսելով է մարդկանց սպանել։ Հիմա էն թուրք չի։ Ինքն ասում, որ բարեկամ ենք։ Սուտ ա, թուրքը 70 տարի առաջ, հա, միտեղ բարեկամություն ա, բան։ Հիմա էդ էն թիվը չի։ 15 թոյին կոտրեցին, ճիշտ ա։ Ուր հասանք։ Բայց իրանք էլի մուղ պահում են։ Ասում են, եթե մենք չընտրվենք, պատերազմ է լինելու։ Սուտ ա էդի։ Էդի վախեցնում ա մարդկանց, որ будто որ ինքը լինի։ Ինչ։ Ալիևը уже չի կարողանում կռիվ բարձրացնել։ Եթե կռիվ բարձրացա, ինքը տանիլ ա տալու։ Չի իմանաս, թե վախենում են։ Հայ ազգը չի վախենում։ 30 տարի պահել ա, էսի եկել ա, ծախալ ա։ Մեզի էլ ծախեց, խաբեց։ Եկավ Արցախը Հայաստան ա և վերջ, բայց ինքը տակով իրեն գործերը տարավ, ծախեց բոլորին։ Մեր հայերը պետք է հասկանան, որ էս ինչ գործ ա բռնում։ Էն աշկիրներին առաջ ինչ գնաց ստորագրեց, սահմանն են տալիս ա։ Սահմանը պահելու համար քեզի բանակ ա հարկավոր, ուժեղ բանակ, ոչ թե չոբան են բերեն գցեն այնտեղ կրակ ելնեն չվին։ Էն ազգային ժողովում որ կան, մի հատ ավտոմատ տաս, էնի կարե բռնի, չէ, չի կարող կրակի։ Կուկուրուզ կբռնեն, լավ կոտեն, էն փորունեն որ սոված ա եղել այն ժամանակ, հիմա կոշտացել ա, աշկերնեն առնիկալալ ա։ Հային չեն տեսնում, նրանք հայեր չեն։ հայ ազգը պէտք է պաշտպանի, ինչպես Իրան։ Դե մեզ Իրանը ասում է, մենք թեկուզ մեծերին էլ որ սպանեք, մենք չենք դադարի կռիվը։ Մինչև վերջ նրանք գնալու են, որովհետև միաձայն են, բայց այստեղ ի՞նչ է։ Մեկի կողքին խոսում ես, ասում է, Փաշինյանը լավ մարդ է, վարչապետը լավ մարդ է, բայց ի՞նչ է անում։ Ինչ ինքը եկալ է իշխանության, Հայաստան գնում է ձեռքից։ Ղարաբաղը գնաց։ Ղարաբաղը 30 տարի գնացել հասել էր Կիրովաբադ, որ թողած լինեին, Կիրովաբադն էլ կվերցնեին։ Նրանից հետո Բաքու։ Հայ ազգը վախկոտ չի, պրոստը լավ ղեկավար հարկավոր է։ Էդ է։